Այժմ ստեղծվում է եւ ձմռանը կհրատարակվի մի գիրք, որն անվանվում է Անկախության պատմությունը։ Դա հայոց ժամանակակից պատմությունն է, սկսած 1988 թվականից մինչև 2024 թվականը։ Բայց հայոց նորագույն պատմության մեջ եղել են երկու կարևորագույն դեպքեր։ Դա 2016 թվականի ապրիլյան պատերազմն էր եւ 2020-ի 44-օրյա պատերազմը։ Ապրիլյան պատերազմը եւ 44-օրյա պատերազմը։ Ապրիլյան այդ պատերազմը շատ նման էր կայծակի։ Այն աճեց 25 տարում ու խփեց հանկարծակի։ Զոհեր տվինք 4 օրվա մեջ, պես թե լինենք ճշմարիտ, հետ շպրտվեց, թողեց փախավ, գնաց կորավ թշնամին։ Հետ շպրտվեց, քանի որ հայի հոգին շատ մեծ էր։ Հետ շպրտվեց, քանի որ 2016-ն էր։ Հետ շպրտվեց Վասնզի, մենք ունեինք պետություն, քանի որ դեռ ազգի մեջ չէին ծփնել ցավ ու թույն։ Օրենք կար, զենք, հրաման տվող ու բանակ բռունցք դարձած, գեներալներ ու ղեկավար պատերազմներում թրծված, բայց կռիվը չվերջացած, որոշ հայեր լրբացին, մենք պարտվել ենք, ջախջախվել ենք, մենք կորսվել ենք ոռնացին։ Ոռնացին, թե զենք չունեինք, կռվել ենք փոցխ ու բահով, տարածքներ ենք տանուլ տվել, կորած դիրքերի պահով։ Այս ամենը նշիր քեզ մոտ, ով պատմություն դու հայոց, ասողներն այդ հայեր էին, առնետ ազգի, էք ու որձ։ Գետնով տվին բանակ, պատիվ ու հիշատակ զոհի, նվաստացրին հայ զինվորին ի ցնծություն ոսոխի, այդ կեղծիքը լուռ ընդունեց ամբողջ ազգն իր հավատքով, 10 հայից 8-ն ասում էր, մենք կռվել ենք լապատկով։ Սա առաջին հարվածն էր մեծ ողնաշարին բանակի, արդյոք ուրիշ մի ազգ այդպես իր զինվորին կանարգի։ Լսիր հիմա շարքային հայ, որ փրփուրներից կարճած բղավում ես, որ իբր թե սա կամ նա է դավաճան։ Բա դու ինչ ես, դավաճան չես, ծախումիս չես, անխելք կով, 16 թվին ով էր գոռում, մենք կռվել ենք լապատկով։ Դավաճանը միայն դուք եք, այն էլ հսկա քանակի, դուք եք տվել հողերը մեր, դուք եք խփել բանակին։ Մեկը եղավ երկիր հարգի, արդյոք այդպիսի հայ կա, ով էր ասում, թե բանակում չկա տրուսիկ ու մայկա, ասել ես չէ, ասել ես նման բան, մենք մեր երեխեքին տրուսիկ մայկա ենք ուղարկում բանակ, ասել ես, ուրեմն դավաճան ես, ուրեմն տղա ես։ Ով էր սիրում ու հավատում ամեն փրկիչ խառնակչի, ով էր գնում միտինգների, անվերջ ոռնում թալանչի, փրկիչ էիր սիրում փնտրում, նրան պաշտում, դնում լայք, ամեն լայքդ անդարձ խլեց մի զինվորի չապրած կյանք։ Արա լայքել ես քո փրկիչին, ասել ես կողքդ կանգնած եմ, ուրեմն մեր զինվորին դու ես սպանել։ Ու հիմա դուք զարմանում եք, որ 2020-ին չկասեցրինք ու պարտվեցինք մեր դեմ ելած գազանին, ով բանակցեց մինչև կռիվը, աղետ բերեց մեր հողում, ինչու ենք մենք ամեն վարկյան թշնամու առաջ դողում, մեր զինվորը ելակ ունի, տրուսիկ մայկա, դուխ ուզենք, ժողովուրդն է տվել քվե, որ բանակցենք ոնց ուզենք։ Բանակցեցին, կենակցեցին ու ապրեցին մեծ օրգազմ, հղիացան ու արդյունքում ծնվեց սարսափ պատերազմ։ Ով էր ընդեղ գեներալը, ով էր սպան, ով էր ով, ով էր խափում ժողովրդին, հաղթելու ենք ոռնալով, ուր էին մեր կռվողները, գեներալները հաղթած, մեկը բանտում, գերեզմանում, իսկ մյուսները անթաղ։
պատմության մեջ ոչ մի երկրում չի եղել մի նախադեպ, որ այս չափի կեղծիկ սփռեն հենց իրենց ազգի հանդեպ, վեց պետության նվաճողներ, էլ տերորիստներ վարձու, էլ գյորբագյոր բայրակթարներ հաղթելու ենք ու արծրուն։ Մենք մեզ պարտված չենք ճանաչում այրվող գյուղեր ու հանդեր, դագդիգական նահանջ հետո կիսատ խփող Իսկանդեր, պատերազմը դեռ չսկսված չեն ճանաչում իրենց պարտված, ու զինվորին շշնջում են, տես հա, չհաղթես հանկարծ։ Նոյեմբերի 9-ը նշվեց որպես հաղթելու արդյունք, հազարավոր զոհված տղերք, երկրի կորուստ ու արցունք, ձեզ եմ դիմում, ստի գործիք լրագրողներ դուք սողուն, ինչի էիք այդպես ճկվել, ում առաջ էիք դողում, հանրայինի աշխատողներ, մեկնաբաններ դուք օրի, հաղթելու ենք զարանցողներ, չեմպիոններ գյորբագյորի, ով որ կրվի թեժ օրերին, ասել է գետ մեկ սուտ բառ, նրա մոր հետ կենակցել են ամբոխներ խելագար։ Այդ մի հոգի չի, երկու հոգի չի, ամբոխներ են։ Պատերազմի օրերին սուտ ես խոսել, խափել ես մարդկանց, ուրեմն մայրիկից ամբոխներ, հասկացար այդ ամբոխի վաստակ։ Եվ ինչպես եք դուք նայելու աչքերի մեջ պատմության, որ խափել եք, որ ծախվել եք, որ տրվել եք բողոքության, արվեստագետ կոչված հայտնի գրող, արտիստ, նկարիչ, ամեն մեկդ կադաստրով հաստաղիքի բնակիչ, կոչեր էիք անվերջանում եթերներով արքունի, հայ պատանի, հայրենիքը քո մահվան կարիքն ունի, ուղարկեցիք մահվան գիրկը երեխեքին այդ մի մատ, ու մնացիք հաստաղիքում անխոնջ, հանգիստ ու հպարտ։ Բալավ էսքան մահից հետո հիմա ո՞նց եք դուք քնում, ո՞ւմ առաջ եք կզած այսօր, ո՞վ է հիմա ձեզ։ Ասում են, թե նոյեմբերին պատերազմը ավարտվեց, որից հետո ամբողջ ազգին խաղաղություն ավետվեց, բայց ամեն օր մահեր, զոհեր, հայրենի հողի կորուստ, փորձություն է, արկած, պատիժ, թեթրված է ի վերուստ, խաղաղության դարաշրջան, երկիր ունենք ապահով, թշնամիներ զենքը ձեռքին, երկրի ներսում թափառող, անցավ մահվան այս 5 տարին, չանցավ, կսկից, սուք ու ցավ, չկա արժեք, չկա ոգի, չկա ապրելու մոտիվ, չկա ընկեր ու թշնամի, չկա հերու ու մոտիկ, ասեք հիմա մեր օրերում պատանին ո՞նց մտածի, ո՞նց հասկանա իր արժեքը կյանքում կորցրած գտածի, գնամ կռվեմ երկրիս համար, բայց թե լինեմ նահատակ, մայրս էլ գա երաբլուր, նրան առնեն ոտատակ, փորձություն չէ, պատիժ չէ սա, սա ընտրությունն է հայի, որը մերժեց նախկին կյանքը հանուն այս ապագայի, մերժեց սակայն չկարեցավ այնպես խելոք հաշվարկել, որ հասկանա, թե մերժելով ինչն է փոխում անարգել, արդյոք այդ մի մերժելն արժեր հազարավոր հայի կյանք, արժեր կռիվ, արժեր ջերմուկ, արժեր շուշի, դադիվանք, արժեր, որ մեր զինվորները այրվեն փակված բարակում, արժի անվերջ քնից ելնել ահու վախի արանքում։ Հիմա հարցս ուղղորդում եմ այս ամենից գոհերին, մերժման համար արժեր ծեծել ծնողներին, զոհերին։ Նայեցիք ձեր աղիքներին, ձեր դառնոտ բերնի համին, նախկիններից երկիրն առաք տարակ տվիք Իլհամին, խաղաղության օրակարգով ուղեղներն են մեր բեռնել, տեսել եք, որ զինվորները խաղաղությունից մեռնեն, խաղաղությամբ հայը հիմա իր տուն օջախն է թողնում, եղել էր, որ զինվորը հայ գերեվարվի իր հողում, թույն է թափվել ազգի վրա ու խեղվել է մի սերունդ, ովքեր են մահ սպրողները, ինչ արյունից են սերում, մարդկանց տակից հողն էլ տարան, գոնե իր հողին հենվեր, ով է ասեք մեր թշնամին, էլի թալյատ ու ենվեր, և ով երկնեց աղետն այս մեծ, տառապանքներ մահուցավ, արդյոք անկախ երկիրը մեր անեցքի բաժին դարձավ, ցավն ու մահը սփռվեցին ջանքերով ողջ հայության, երկիր, Արցախ, անկախություն մեռան առանց հարության, իսկ ապագան ամեն վայրկյան նոր վախեր է մատուցում։
բայց աշխարում մահ սփռովին չկա ոչ մի հատուցում, անուններն այս թիվ, տարի, ժամ, նշիր հայոց պատմություն։ Thank you.